Վերջին շրջանում չեն դադարում խոսակցություններն այն մասին, որ հայաստանյան Carrefour-ը հնարավոր է փակվի։ Արդեն տևական ժամանակ է սուպերմարկետը շարունակաբար կրճատում է իր զբաղեցրած առևտրային տարածքը։ Այս փոփոխությունն աննկատ չի մնացել նաև սպառողների համար։ Խանութի հաճախորդները նշում են, որ փակվել են որոշակի բաժիններ, պակասել է ապրանքների տեսականին։ Չեն ասում, որ փակվում են, բայց տեսականին կրճատվել է և որևէ նոր բան վաղուց արդեն չկա։ Պոդոզրենիե նա զակրիտիե։ Ես շատ ցավում եմ, որ Carrefour-ը այդպես փոքրացել է, որպես հաճախորդ սուպերմարկետի։ Դուք ի՞նչ եք գտել, ի՞նչն է պատճառը։ Ափսոս կլինի, շատ ափսոս կլինի։ Փարիզինը գիտենք, բավական խոշոր է Փարիզին, բայց ասիկա փոքր չափ է, բայց հաճելի է։ Ասենք ես ներսում ես տեսնում եմ էլի, որ շատ բարձր մակարդակով ամեն ինչը, սպասարկումը, մաքրությունը, ես չգիտեմ, դրա համար շատ եմ մտահոգվում։ Լուրերի հավաստիությունը ճշտելու համար Ազատությունը դիմեց ֆրանսիական սուպերմարկետային ցանցի Երևանյան մասնաճյուղին։ Հարցազրույց տալ Carrefour Հայաստանի գլխավոր տնօրեն Վաչե Արսենը հրաժարվեց, միայն վստահեցնելով, որ Carrefour-ը Հայաստանից չի հեռանում, իսկ կրճատումների հիմքում բիզնես պլանի փոփոխությունն է։ Թե որքան տարածքի ազատել հիպերմարկետն ու ինչ է լինելու այժմ դրա հետ, ճշտեցին Երևան մոլից, որտեղ գտնվում է հիպերմարկետը։ Մարքեթինգի տնօրեն Շուշան Ավաքիմյանը գրավոր տեղեկացրեց, որ Carrefour-ն ի սկզբանե զբաղեցրած 6600 քառակուսի մետրից այլևս չի օգտագործում մոտ 3000-ը։ Carrefour-ի ռազմավարական եւ նոր բիզնես պլանի արդյունքում կայացրած որոշումն է, ըստ որի վերջինս կատարել է կոնցեպտի փոփոխություն հիպերմարկետից սուպերմարկետի կոնցեպտի անցման։ Իսկ ազատված տարածքում այս պահին իրականացվում են շինարարական աշխատանքներ, այլ հնարավոր խանութների համար վարձակալության հանձնելու նպատակով։ Տնտեսական մեկնաբան Հայկ Գևորքյանը, սակայն, համոզված է, հիպերմարկետը չի դիմանում մյուս խոշորների հետ մրցակցությանը։ Նրա կարծիքով Carrefour-ն ամբողջությամբ դեռ չի փակվի, բայց նրա ներկայությունն այնքան կհամեստանա մանրածախ առևտրում, որ կմոտենա զերոյի։ Այն ինչ որ կատարվեց Carrefour-ի հետ, դա մեր տնտեսական համակարգի, այսպես հա, ախտերի հետևանքն է, հա։ Carrefour-ը մրցակցում է մանրածախ առևտրի այնպիսի ցանցերի հետ, որտեղ այսպես ստվերային շրջանառությունը հսկայական է, իսկ Carrefour-ը նույնիսկ մի լուցկու չոփ առանց հաշիվ ապրանքագրի չի գնի մատակարարից, հա։ Գևորքյանը վստահ է, ընկերության ապագան Հայաստանում մթագնեց դեռ այն ժամանակ, երբ փոխվեցին ֆրանսիական ցանցի համար նախատեսված նախնական պայմանները։ Տնտեսական մեկնաբան նորինակ է բերում մյուս երկրներում Carrefour-ի հաջողությամբ աշխատելու փորձը։ Ինչպես ստացվեց, որ Carrefour-ը շատ այլ երկրներում շատ հաջողությամբ գործում է, այդ նույն մենեջմենտը, նույն մարքեթինգը, հա, ամեն ինչը արվում է այստեղ ու այստեղ չի ստացվում։ Դա շքման մեր մեզ հետ է խնդիրը, ոչ թե Carrefour-ի։ Carrefour-ի հիմնական մրցակիցն ըստ Գևորքյանի Երևան Սիթի սուպերմարկետների ցանցն է։ Թե որքանն է ստվերային շրջանառությունը, որքանն է թափանցիկ շրջանառությունը, արդեն նույնիսկ մի գիտահետազոտական ինստիտուտ չի կարող դա պարզել։ Մի օրինակ, հա, վերցնենք, օրինակ, շաքարի մեծածաղ գինը, որով ասենք Carrefour-ը պիտի ձեռք բերի շաքարի գործարանից, ճիշտ նույն գինն է, ինչ գնով, որ դրված է մանրածախ գնով Երևան Սիթիում։ Այս հարցերի առնչությամբ Ազատությունը փորձեց մեկնաբանություն ստանալ Երևան Սիթից։ Սուպերմարկետների ցանցի ներկայացուցիչը մեծ հետ հեռախոսազրույցում նշեց, որ հարցազրույց տալ իրենք չեն կարող։ Կարողանա՞ք որևիցե մեկնաբանություն տալ։ Չէ, մենք չենք, ես իրավասու չեմ պատասխանեմ այդ ձեր հարցերին, ու ով որ պետք է պատասխանի, ստեղ չէ։ Չի լինելու։ Դեռ ոչ։ Անհավասար մրցակցային պայմանների կամ արհեստական խոչընդոտների վերաբերյալ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը որևէ դիմում բողոք չի ստացել։ Այս մասին Ազատությունը փոխանցեց հանձնաժողովի նախագահի մամուլի քարտուղարը։ Գայանե Սահակյանի խոսքով գործարարների հետ պարբերաբար կազմակերպող հանդիպումների ժամանակ էլ դժգոհություններ չեն հնչել։ Carrefour-ից եւ ընդհանրապես այլ սուպերմարկետներից մենք եւս նման դիմում բողոք չենք ստացել մրցակցային անհավասար պայմանների կամ խոչընդոտների վերաբերյալ։ Տնտեսական մեկնաբան Բաբկե Ընդունյանն էլ Carrefour-ի առևտրային տարածքի կրճատումը պայմանավորում է այլ հանգամանքներով՝ նախ անհարմար տեղի ընտրությամբ եւ երկրորդն էլ ընդհանուր գնողունակության անկումով։ Անուս սպառումը Հայաստանի Հանրապետությունում նվազել։ Վերջին տվյալներով մոտավորապես 0.1% չափով նվազել։ Այն մի սուպերմարկետներն էլ ըստ էության ավելի հաջողակ են գտնվել, քան Carrefour-ը։ Հիմա թե դա ինչով է պայմանավորված, չեմ կարող ասել։